Բարև իմ անուշիկներիս։ Այսօր ես կպատմեմ Հայաստանի մասին իմ փոքրիկներին։ Հայաստանը, գիտեք, իմ սիրելիներս, մեր գեղեցիկ հայրենիքն է։ Այն աշխարհի ամենահին երկրներից մեկն է։ Հայաստանը ունի հարուստ պատմություն, գեղեցիկ բնություն, հին եկեղեցիներ։ Իսկ հիմա միասին տեսնենք Հայաստանի պատմության մասին մի քանի հետաքրքիր նկարներ։ Հայաստան աշխարհի հնագույն երկրներից մեկն է և ունի հազարամյակների պատմություն։ Հայ ժողովուրդը ձևավորվել է Հայկական լեռնաշխարհում։ Քրիստոնեությունից առաջ 301 թվականին Հայաստանը դարձավ աշխարհում առաջին պետությունը, որը քրիստոնեությունը հռչակեց պետական կրոն։ Հայաստանի պատմության ընթացքում եղել են բազմաթիվ պատերազմներ և դժվարություններ, սակայն հայ ժողովուրդը կարողացել է պահպանել իր լեզուն, մշակույթը և ազգային ինքնությունը։ Մեծ դեր են ունեցել հայ արքաները, մշակույթի գործիչները և ազգային հերոսները։ Եվ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանը վերականգնեց իր անկախությունը և դարձավ անկախ հանրապետություն։ Այսօր Հայաստանը զարգացող պետություն է, որը հպարտանում է իր հարուստ պատմությամբ, մշակույթով և ավանդույթներով։ Ահա մի փոքր պատմություն մեր Հայաստանի մասին։